Հայաստանի բարձրագույն խմբի կամ Վիբեթ Պրեմիեր լիգայի այս առաջնության բնականոն ընթացքը մի քանի անգամ խաթարվեց։ Բազմաթիվ էին հետաձգված հանդիպումները։ Կորոնավիրուսի պանդեմիան եւ պատերազմը հայկական թիմերին թույլ չտվեցին օգտագործել իրենց ամբողջ ներուժը։ Այդուհանդերձ աշտանային հատվածն անցյալում է եւ թիմերի հավակնությունները հիմնականում արդեն տեսանելի են։ Երևանի Արարատը վերջին տարիներին բազմաթիվ խնդիրներ ուներ։ Լեգենդար ակումբը հաճախ էր հանգրվանում աղյուսակի ստորին հատվածում, հետագայում էլ մեկ տարվա ընթացքում երկու անգամ կազմը լրջորեն փոխվեց, սակայն հաջողությունները շատ կարճատև էին։ Թիմի ղեկը նոր մրցաշրջանից առաջ ստանձնեց Վարդան Բիչախչյանը, որը մինչ այդ շուրջ 10 տարի հաջողությամբ աշխատել էր Շիրակում։ Նրան միացան նաև Գյումրին ներկայացնող թիմի մի շարք կարևոր ֆուտբոլիստներ։ Արարատի այժմյան հայ խաղացողների գերակշիռ մասը կամ տևական ժամանակ հանդես է եկել, կամ ներկայումս խաղում է ազգային հավաքականում։ Արարատը ներկայումս առաջնության 3 առաջատարներից մեկն է, 10 խաղից հետո վաստակելով 18 միավոր, ընդ որում հանվել է այն 3 միավորը, որ թիմը գնացել էր Գանձասար Կապանի դեմ չեղարկված խաղում։ Արարատը դուրս է եկել նաև Վիբեթ Հայաստանի գավաթի քառորդ եզրափակիչ։ Տակտիկի այսօրվա թողարկման ընթացքում կանդրադառնանք Արարատի հիմնական խաղային առանձնահատկություններին, մարտավարությանը եւ կփորձենք հասկանալ, թե որն է թիմի կայուն ելույթների գաղտնիքը։ Արարատը մեր առաջնության ամենահավասարակշռված թիմերից մեկն է, այն ձգտում է համակարգված խաղալ թե պաշտպանվելիս, թե հարձակվելիս։ Բիչախչյանի գլխավորած Շիրակը Հայաստանի լավագույն հակագրոհող թիմերից մեկն էր, այդ որակը ունի նաև Արարատը, բայց այստեղ դիրքային գրոհների էֆեկտիվությունը նույնպես բարձր է։ Մրցաշրջանում խփած 22 գոլերից 13-ը ստեղծվել են դիրքային գրոհներից եւ միայն 4-ը հակագրոհներից։ Արարատն այսօր էլ շեշտը չի դնում գնդակի երկար վերահսկողության վրա։ Թիմը միջինում ժամանակի ընդամենը 47%-ում է տիրում գնդակին, ինչը երկրորդ ամենացածր ցուցանիշն է առաջնությունում։ Այդ վիճակագրությամբ լավագույն եռյակում են Ալաշկերտը, Նոան ու Փյունիկը։ Կատարած փոխանցումների ընդհանուր քանակով 8-րդն է առաջնությունում, 408 փոխանցում։ Օրինակ, այդ ցուցանիշով առաջատար Փյունիկը կատարել է 522 փոխանցում։ Արարատը Պրեմիեր լիգայի միայն 2 մրցավեճում է գնդակի վերահսկողությամբ առաջ անցել մրցակցից եւ դրանք եղել են հետնապահներից Շիրակի հետ հանդիպումները, սակայն դա չի խանգարել մասնակցած 13 հանդիպումներից 8-ում գերազանցել մրցակիցներին ստեղծած գոլային պահերի քանակով։ 3 մրցավեճում այդ առումով հավասարություն է եղել, զիջել է 2 խաղում։ Ընդ որում դրանցից մեկը Ալաշկերտի հետ հանդիպումն էր, որում դեռ առաջին խաղակեսում մնացել էր 10 հոգով։ Ընդհանուր հավասարակշռված խաղի մասին է վկայում այն, որ Արարատը առաջնությունում Արարատ Արմենիայի հետ երկրորդ լավագույն ցուցանիշն ունի խփած գոլերի քանակով 14-ական գնդակ, ինչպես նաև ամենաքիչ գոլ բաց թողած երկրորդ թիմն է 6 գոլ։ Արարատը գործում է գրեթե անփոփոխ խաղային սխեմայով 4-2-3-1 կամ 4-4-1-1։ Բնականաբար սրանք բազային սխեմաներ են ու իրավիճակը փոխվում է գրոհելու եւ պաշտպանվելու ժամանակ։ Դիրքային պաշտպանությամբ խաղալիս գործում է 4-4-2 սխեմայով, որը թույլ է տալիս հնարավորինս կոմպակտ տեսք ունենալ։ Հարձակման ժամանակ տարբերակները մի քանիսն են։ Այդ պարագայում թիկունքում միշտ մնում է առնվազն 4 խաղացող, 3 պաշտպաններ ու 1 հենակետային կիսապաշտպան, բայց եւ պատահում է, որ երկու եզրային պաշտպաններն էլ միանում են գրոհներին ու ստացվում է 3-2-5 սխեման, ինչը թույլ է տալիս հարձակման ժամանակ մեկական ֆուտբոլիստ ունենալ երկու եզրերում, կիսաեզրերում եւ հարձակման կենտրոնում։ Գրոհ սկսելիս անհրաժեշտության դեպքում կարող են նահանջել եւ կենտրոնական պաշտպանների կողքին հայտնվել հենակետայիններից կամ Դավիթ Մանոյանը կամ Սոլոմոն Իմեուդոն, որոնք կարողանում են ընտրել գրոհային ուղղությունները ու ճշգրիտ փոխանցումներ կատարել։ Արդեն խոսեցինք այն մասին, որ Արարատը նախընտրում է երկար գնդակ չպահել։ Դրա վկայությունն է նաև այն, որ թիմը գրոհների ժամանակ գնդակին տիրելու միջին տևողությամբ 9-րդն է առաջնությունում, միջինում 11 վայրկյան։ Օրինակ այդ ցուցանիշով առաջատար Արարատ Արմենիան միջինում 16 վայրկյան է հատկացնում գրոհների կառուցմանը։ Ահա եւ Արարատը նախընտրում է ուղղահայաց ֆուտբոլ խաղալ։ Բավականին քիչ է պատահում, որ թիմը ռիսկի դիմի եւ մրցակցի բարձր պրեսինգի դեպքում փորձի կարճ փոխանցումներով
փորձելով դուրս գալ պաշտպանությունից։ Առաջին հատվածում գերակշռում են երկար փոխանցումները։ Իհարկե, կա հավանականություն, որ թիմը երկար փոխանցումից հետո կարող է պարտվել մենապայքարը եւ կորցնել գնդակը։ Պատահական չէ, որ Արարատը միջինը 1 խաղում գնդակ կորցնելու ցուցանիշով երրորդ ամենաբարձրն է առաջնությունում։ Դա անելով 81 անգամ, զիջում է միայն Ուրարտուին եւ Լորրիին։ Իսկ փոխանցումների ճշգրտությամբ վերջին 2 տեղերն է կիսում Շիրակի հետ 75%, բայց այստեղ կա մի առանձնահատկություն։ Արարատը շատ հաճախ ինքն է մրցակցին ստիպում դիմել բարձր պրեսինգի։ Մրցակիցը գալիս է առաջ, կենտրոնում կամ թիկունքում թողնում ազատ տարածություններ, ինչն էլ ձգտում է օգտագործել Բիչախչյանի թիմը։ Նման դեպքերում հետևում են բարձրից առաջ փոխանցումներ, կամ ուղղահայաց, կամ անկյունագծով։ Բերված օրինակները կօգնեն են հասկանալ, թե ինչի մասին է խոսքը։ Օրինակ, Գանձասար Կապանի դեմ հանդիպումից Արարատը հանգիստ խաղարկում է գնդակը սեփական կիսադաշտում, մինչ այն պահը, երբ Կապանյան թիմը բարձր պրեսինգ է սկսում։ Գնդակով գտնվող Իվան Սպիչկային մոտեցավ նաև թիմակից Մանոյանը, իր հետևից բերելով մրցակցի խաղացող Անգուլոին։ Ճիշտ է, երկրորդ փորձից, բայց գնդակը փոխանցվեց առաջ, որտեղ կիսապաշտպանության կենտրոնում առաջացած բաց հատվածում գնդակ ստացավ Դավիթ Խուրցիձեն։ Փաստորեն Արարատի խաղացողները առանց գնդակի իրենց գործողություններով նպաստեցին մրցակցի դասավորվածության խաթարմանը եւ հասան նրան, որ Խուրցիձեն ազատ հատվածում գնդակ ստացավ ու շարունակեց թիմի գրոհը։ Շատ կարևոր է նաև այն, որ բարձր պրեսինգի գնացած ու ձախողված թիմը նման դեպքում արդեն լուրջ խնդիրներ է ունենում մրցակցին դիմագրավելու հարցում, քանի որ սեփական կիսադաշտում քանակապես գրեթե չի գերազանցում նրան։ Դրվագ Շիրակի դեմ մրցավեճից Արարատը այստեղ ավելի բարձր դիրքից է սկսում իր գրոհը։ Սկսվում է Շիրակի պրեսինգը եւ Հրայր Մկոյանը որոշում է ուղղահայաց փոխանցում կատարել։ Իգոր Ստանոևիչը միտումնավոր շարժվում է կենտրոն, իր հետևից տանելով մրցակցի ձախ պաշտպան Դավոյանին։ Հնդածս հենց ձախ պաշտպանի թիկունքային հատված է բացվում Մորի Կոնեն, հույս ունենալով այդտեղ ստանալ գնդակը։ Կոտ դ'Իվուարցին ի վերջո բաց թողեց այն։ Հիմա էլ Կոնեի համար տարածություն բացողի դերում Խուրցիձեն է։ Դրվագ Լորրիի դեմ խաղից հենց մրցակիցը բարձր պրեսինգ է սկսում, Սպիչկան գնդակն ուղարկում է առաջ։ Խուրցիձեն միտումնավոր նահանջում է, դիրքից հանելով ու իր հետևից բերելով մրցակցի կենտրոնական պաշտպան Ռուդոսելսկիին։ Կոնեն բացվում է հենց այդ հատված։ Հարձակվողը այս անգամ հասավ գնդակին, բայց սխալ փոխանցում կատարեց։ Եվս մեկ դրվագ այն մասին, թե ինչպես է Արարատը խնդիրներ ստեղծում մրցակիցների համար։ Այս դրվագը եւս Շիրակի դեմ երևանյան հանդիպումից է։ Սպիչկան կրկին ճիշտ է ընտրում պահն ու երկար փոխանցում կատարում դեպի մրցակցի կիսադաշտ։ Իսկ ինչ է կատարվում այնտեղ։ Նախ լուրջ խզվածություն է առաջացել Շիրակի խաղային գծերի միջև։ Արարատը այս հատվածում 4 ֆուտբոլիստներով է ներկայացված, ինչպես եւ Շիրակը։ Կոնեն պատրաստվում է օդային պայքար մղել, իսկ նրա առջևում դիրքավորվել են Խուրցիձեն ու Ստանոևիչը, պատրաստ լինելով փոխանցում ստանալ կամ, այսպես ասած, տիրել երկրորդ գնդակին։ Այդպես էլ եղավ։ Արարատը շատ լավ պայմաններում զարգացրեց գրոհը, բայց պակասեց արդյունավետ եզրափակումը։ Այդուհանդերձ երբեմն ստացվում է գործել նույն տրամաբանությամբ, կատարելով ոչ թե բարձրից, այլ ցածրից փոխանցում։ Վերադառնանք Լորրիի դեմ Վանաձորյան խաղ։ Արարատը կրկին երկար խաղարկեց գնդակը, մրցակցին հրավիրելով բարձր պրեսինգի։ Հենց դա տեղի ունեցավ, Սպիչկան գնդակը հասցեագրեց նահանջած Ստանոևիչին, որը դիրքավորվել էր Լորրիի խաղային գծերի միջև։ Սպիչկան մեկ փոխանցումով փաստորեն լուրջ հարված հասցրեց Լորրիի ամբողջ պաշտպանական համակարգին։ Հենց այս գործողությունների շնորհիվ էլ ստեղծվեց թիմի այս խաղում ամենավտանգավոր պահը, որը գոլով չավարտվեց։ Նկատի ունենալով նմանատիպ գրոհների ժամանակ Արարատի մրցակցի կիսադաշտում ֆուտբոլիստների քանակը, պարզ է դառնում, որ գնդակը ճիշտ պահին հենց այդ հատված հասցնելը ոչ թե տվյալ իրավիճակում որոշված, այլ նախապես ծրագրված գործողություն է։ Արարատի ֆուտբոլիստները հիմնականում հաղթում են մենապայքարների ժամանակ։ Թիմը առաջատար է միջինը 1 խաղում հաղթած հարձակողական մենապայքարների ցուցանիշով 47%, ընդհանուր առաջնությունում հաղթած մենապայքարների ցուցանիշով եւս առաջատար է 52%, նույնպիսի ցուցանիշ ունի նաեւ Փյունիկը։ Արարատը միջին ցուցանիշով ավելի շատ մենապայքարի է մասնակցել, քան Փյունիկը։ Լավագույն եռյակը եզրափակում է Ալաշկերտը։
Արարատը լավագույններից մեկն է դիրքային պաշտպանության առումով, այստեղ շատ է օգնում այն հանգամանքը, որ թիմի խաղացողների մեծ մասը խաղակցված է, նրանք իրար լավ են հասկանում և միմյանց հուշումներ կատարում։ Արարատը մրցակիցներին նման պարագայում թույլ է տալիս հանգիստ խաղարկել գնդակը սեփական կիսադաշտում, իսկ արդեն իր կիսադաշտին մոտենալիս ցուցադրում է մեծ ագրեսիվություն, հատկապես եզրերում, որտեղ մրցակիցները որպես կանոն բարդ դրությունից դուրս գալու սահմանափակ ընտրություն են ունենում, և հենց այստեղ հարկավոր է խոսել նաև բարձր պրեսինգի մասին։ Ում է կա երկու տարբերակ՝ խաղալ դիրքային պաշտպանությամբ և լինել համբերատար, կամ էլ գործել համարձակորեն ու բարձրից ճնշել մրցակցին։ Արարատի դեպքում այս երկու գործոնները համատեղվում են։ Սա այն թիմերից չէ, որ մշտապես խաղում է բարձր պրեսինգով։ Ընդհակառակը, կարևորը կոմպակտությունն է, որը, ինչպես արդեն նշեցինք, կազմակերպվում է 4-4-2 սխեմայի միջոցով, սակայն Արարատը այստեղ ևս ծուղակ է պատրաստում մրցակիցների համար։ Ցուցադրելով, թե նրան դիմավորելու է միայն սեփական կիսադաշտից, շատ հանկարծակի կերպով մեծ ինտենսիվությամբ սկսում է պրեսինգ կիրառել, որին մասնակցում են թիմի բոլոր ֆուտբոլիստները։ Արարատի մրցակիցները հաճախ պատրաստ չեն լինում այդ ամենին ու խուճապահար կամ տեղում կորցնում են գնդակը, կամ էլ պարզապես հեռացնում այն։ Դրվագ Փյունիկի դեմ խաղից Արարատը դիրքավորվել է բազային 4-4-2 սխեմայով։ Թվում է բարձր պրեսինգ սկսելու մտադրություն չկա, և թիմը մրցակցին կդիմավորի ավելի ցածր դիրքում, սակայն Խուրցիձեն գնահատում է պահն ու համարձակ կերպով նետվում Փյունիկի խաղացող Եուլեի ուղղությամբ, հետ փոխանցում Բուչնևին։ Դարպասապահը գնդակն ուղարկեց Նիրի Սարիկեին, բայց վերջինիս էլ այնտեղ դիմավորեց Նենադովիչը։ Նա այնպես գնաց մրցակցի ուղղությամբ, որ փակեց նաև դեպի հենակետային գոտում բացված Գրիգորյանին հավանական փոխանցման ուղղությունը։ Արարատի մյուս բոլոր ֆուտբոլիստները հսկում էին մեկական մրցակցի։ Ստիպված հետևեց երկար փոխանցում, որից հետո Մարգարյանը գնդակը դուրս հանեց դաշտի սահմաններից։ Այդուհանդերձ բարձր պրեսինգը կարելի էր ստացված համարել։ Դրվագ Արարատ Արմենիայի դեմ հանդիպումից Արարատը կրկին կոմպակտ տեսք ունի, սակայն հենց գնդակը փոխանցվում է եզրին մոտ, Աղվան Պապիկյանը բարձր պրեսինգ է սկսում, փոխանցում դեպի կենտրոնական պաշտպանի դիրքում հայտնված Համբարձումյանը։ Այդտեղ Արարատի խաղացողները փոքր դադար են պահում հերթական փոթորկից առաջ։ Փորձ է արվում փակել փոխանցման բոլոր հավանական ուղղությունները։ Ուդոն մոտեցավ և հսկողության տակ առավ Շահինյանին, փոխանցում եզրային Հումանեսին, ինչից հետո նրա նկատմամբ ճնշում սկսեց Արտակ Եդիգարյանը, իսկ հետո արդեն նկատելի է, որ Արարատի ֆուտբոլիստները փակել են մրցակցի բոլոր խաղացողներին։ Ստիպված փոխանցում հակառակ եզր Նարսինգին, բայց այնտեղ էլ Քրիստիան Խիմենեսը արագորեն դիմավորեց նրան, ընդ որում արդեն այդ հատվածում էր նաև Պապիկյանը, որպեսզի Արարատ Արմենիայի ֆուտբոլիստը չկարողանար հետ փոխանցում կատարել։ Արդյունքում գնդակը նույնիսկ չհասավ Նարսինգին, որովհետև այն հեռացվեց դաշտի սահմաններից։ Արարատը նախընտրում է նաև մրցակցի կիսադաշտում գնդակ կորցնելուց հետո միանգամից հակապրեսինգի դիմել, նրան զրկելով հակագրոհելու հնարավորությունից։ Օրինակ Փյունիկի դեմ խաղից Արարատը բարձր դիրքում կորցրեց գնդակը, Ստանոևիչն անմիջապես սկսեց հակապրեսինգի ենթարկել գնդակը ստացած Գրիգորյանին։ Փյունիկի մոտակայքում գտնվող մյուս ֆուտբոլիստներն էլ վարկենական շրջափակվեցին Արարատի խաղացողների կողմից։ Ստանոևիչի համառությունը այստեղ տվեց իր արդյունքը, և թիմը ստացավ եզրային նետման իրավունք։ Արարատի այսպիսի գործողությունները հիմնականում արդյունավետ են ստացվում, սակայն կա դրան նաև հակառակ կողմը։ Հակապրեսինգի դիմող թիմը միշտ էլ ռիսկի է գնում, քանի որ դեպքերի անհաջող ընթացքը կարող է հանգեցնել մրցակցի շատ մեծ ազատություն ստանալուն։ Օրինակ Ալաշկերտի դեմ խաղից Արարատը մրցակցի կիսադաշտում կորցրեց գնդակը, և մինչ Ալաշկերտի կիսապաշտպան Հովսեփյանը կընդուներ այն, Արարատի միանգամից երկու հենակետայիններ Մուրադյանը և Մանոյանը նետվեցին նրա ուղղությամբ, հույս ունենալով շատ արագ վերադարձնել գնդակը, սակայն դա տեղի չունեցավ ու հիմա տեսեք, թե նրանք ինչպիսի ահռելի տարածություն էին թողել իրենց թիկունքում, ինչով Ալաշկերտին գրոհելու փայլուն հնարավորություն էին ընձեռել։ Գալվաոյին դիմավորելու համար իր դիրքը ստիպված էր թողնել պաշտպան Սպիչկան։ Գալվաոն շրջանցեց նրան, ապա նաև Մուրադյանին ու հարվածեց։ Գնդակը դիպավ Մկոյանի ձեռքին, սակայն մրցավարը 11 մետրանոց չնշանակեց, և այսքանը տեղի ունեցավ այն պատճառով, որ ձախողվեց հակապրեսինգի դիմելու փորձը։
Արարատի երկու հենակետայինները առաջնության 4 լավագույնների թվում են մրցակցի կիսադաշտում գնդակ վերադարձնելու ցուցանիշով։ Կարեն Մուրադյանը դա արել է 19 անգամ ու երկրորդն է, զիջելով Լորրիից Ջիմի Բենդ Ալեքսիսին, իսկ Դավիթ Մանոյանը եւ նույն Լորրիից Նանա Անտվին գնդակ են վերադարձրել 17-ական անգամ։ Խաղադաշտի տարբեր հատվածներում պրեսինգ գործողությունների առումով Արարատը 3 լավագույններից է առաջնությունում։ Թիմը միջինը մեկ խաղում կատարում է 17 պրեսինգ գործողություն, որոնցից արդյունավետ է ստացվում 50%-ը։ Նույն տոկոսն ունեն նաև Նոան ու արդեն գոյություն չունեցող Գանձասարկապանը։ Իսկ կոնկրետ բարձր պրեսինգի արդյունավետությունը գնահատելու համար բերենք այս վիճակագրությունը։ Միջինում քանի փոխանցում են հասցնում կատարել մրցակիցները Արարատի բարձր պրեսինգի ժամանակ։ Արարատի ցուցանիշը երկրորդ լավագույնն է։ Մրցակիցները միջինում հասցնում են կատարել ընդամենը 4.1 փոխանցում։ Թիմի դիրքային գրողները բազմապիսի են, ամենաշատը կիրառվող մտահղացումները ներկայացնենք օրինակների միջոցով։ Առաջին եղանակ՝ ֆուտբոլիստներ կուտակել մի եզրում, ինչից հետո անկյունագծով սուր փոխանցման միջոցով կտրուկ փոխել գրոհի ուղղությունը։ Դրվագ Սևանի դեմ գավաթային մրցավեճից։ Արարատը գրոհում է ձախ եզրով։ Մուրադյան, Բադոյան, Խիմենես եռանկյունին փորձում է զարգացնել գրոհը, բայց Սևանը հասցնում է դիրքավորվել, ուստի կատարվում է հետ փոխանցում դեպի Մկոյանը։ Վերջինս անկյունագծով հիանալի փոխանցման միջոցով գնդակը ուղարկում է աջ Ստանոևիչին։ Այստեղ կարևոր է երկու հանգամանք, որոնք դրական են Արարատի համար։ 1. Ստանոևիչը լավ հնարավորություն ունի 1-1-ի դեմ պայքարում շրջանցել մրցակցին եւ եզրափակիչ փոխանցում կատարել։ 2. Մեծ ճեղքվածք է առաջացել կենտրոնական ու ձախ պաշտպանների միջև, որտեղ պատրաստ է բացվել Նենադովիչը։ Ստանոևիչն ընտրեց երկրորդ տարբերակը։ Ահա այսպես անկյունագծով 1 որակյալ փոխանցումը էականորեն նպաստեց դիրքային գրոհի զարգացմանը։ Երկրորդ եղանակ՝ կենտրոնից կատարված ուղղահայաց փոխանցումներ։ Այստեղ գործում են մոտավորապես այն սկզբունքները, ինչ նշեցինք պաշտպանությունից դուրս գալու մասին խոսելիս։ Դրվագ Արարատ Արմենիայի դեմ հանդիպումից։ Բրավոն աջ եզրից պատրաստվում է գնդակն ուղարկել առաջ։ Հիմա հարկավոր է ընդգծել առջևի գծի ֆուտբոլիստների շարժումները։ Եդիգարյանը շարժվեց եզր, իր հետևից բերելով Հումանեսին։ Բացված տարածություն տեղաշարժվեց Ուրոշ Նենադովիչը, որին էլ հետապնդում էր Համբարձումյանը։ Ահա եւ հաջողվեց ճեղքվածք առաջացնել պաշտպանության կենտրոնում, որտեղ էլ պատրաստվում էր ներթափանցել խորքից միացող Խուրցիձեն։ Համբարձումյանը հայտնվել էր երկընտրանքի առջև, գալ առաջ ու պահել Նենադովիչին, թե մնալ դիրքում։ Նա այդպես էլ չգտավ օպտիմալ լուծում։ Նենադովիչը անարգել հաղթեց երկրորդ հարկում, իսկ Խուրցիձեն էլ ի վերջո բացվեց այն հատված, որտեղ նախապես ծրագրված էր։ Հարվածը շատ վտանգավոր էր, բայց փոքր-ինչ շեղ։ Խոսուն օրինակ, թե ինչպես կարող է աշխատել հստակ ծրագրված կոմբինացիան։ Դրվագ Սևանի դեմ գավաթային խաղից։ Զավեն Բադոյանը ձախ կիսաեզրից փոխանցեց կենտրոն, որտեղ Ուդոն էր։ Զավենը անմիջապես նետվեց դեպի մրցակցի պաշտպանության թիկունք, վստահ լինելով, որ փոխանցում կհետևի Ուդոից։ Այդպես էլ եղավ, միայն թե թիմակիցներից ոչ ոք չեզրափակեց Բադոյանի փոխանցումը։ Հիմա տեղափոխվում ենք Նոայի դեմ մրցավեճ։ Կրկին Բադոյան, կրկին ձախ կիսաեզր, գնդակը Բադոյանից այս անգամ Եդիգարյանի միջոցով հասավ Ուդոին, որը տվյալ դեպքում եւս կենտրոնում էր։ Ու կրկին նկատում ենք, որ Բադոյանը դեռ նախքան Ուդոյի գնդակը ընդունելը արդեն սկսել է իր արագացումը դեպի մրցակցի պաշտպանության թիկունք։ Հայ կիսապաշտպանի հույսերը այս անգամ էլ արդարացան, քանի որ Ուդոն նրբորեն եւ ամենակարևորը ճիշտ ժամանակին փոխանցեց գնդակը։ Ընթացքից մեկ հպումով փոխանցում դեպի Նենադովիչը, որն էլ եզրափակեց գրոհը։ Արարատը այս երրաքայլ տպավորիչ կոմբինացիայի շնորհիվ խաղավերջում փրկվեց պարտությունից։ Երրորդ եղանակ՝ եզրային ֆուտբոլիստների ճիշտ համագործակցություն։ Կրկին տեղափոխվենք Սևանի դեմ գավաթային հանդիպում։ Գնդակը վերահսկող Մուրադյանը փնտրում է ազատ թիմակցի, բայց չի գտնում։ Նկատում ենք, որ գրոհին է միացել ձախ պաշտպան Խիմենեսը, ինչի հետևանքով էլ կիսաեզր է տեղաշարժվել նույն եզրում գործող կիսապաշտպան Բադոյանը, բայց նրանք երկուսն էլ այս պահին հսկողության տակ են։ Սակայն բավական էր, որ Խիմենեսն ու Բադոյանը նույն պահին հակառակ շարժումներ անեին, այսինքն Խիմենեսը ընթանար առաջ, Բադոյանը գար հետ, որպեսզի երկուստ էլ միանգամից մնային առանց հսկողության։ Ահա այսպիսի առաջին հայացքից պարզ, բայց շատ արդյունավետ գործողությունը հանգեցրեց նրան, որ Բադոյանը ընդունեց գնդակը, շարժվեց առաջ եւ սպառնալից հեռահար հարված կատարեց։
4-րդ եղանակ կիսաեզրերի օգտագործում դրվագ Արարատ Արմենիայի դեմ հանդիպումից Արարատը գնդակը աչքևից տեղաշարժեց ձախ այդ թևի լայնությամբ տեղակայված էր Պապիկյանը վերջինս գնդակը ստացավ հենց այդ դիրքում որպեսզի մեկը մեկի դիմաց պայքարի մրցակցի խաղացողի դեմ ու փորձի իր լավ դրիբլինգի շնորհիվ շրջանցել նրան նույնիսկ եթե դա չստացվեր արդեն իսկ նկատելի է որ բավականին ձգվել է Արարատ Արմենիայի պաշտպանական գիծը իրարից շատ հեռու են կենտրոնական պաշտպանները եւ աջ պաշտպանը ինչը նշանակում է որ կիսաեզրը բաց է մնացել այստեղ այդ հատվածը նկատել է Խուրցիձեն ու շարժվում է այդ ուղղությամբ Պապիկյանի դրիբլինգը արդյունավետ էր ինչը նշանակեց որ այդ հատված պետք է գար Մենեզեսը ազատ թողնելով Խուրցիձեին գնդակը ի վերջո հասավ վերջինիս սակայն գրոհի եզրափակիչ հատվածը գոլային ավարտ չունեցավ այդուհանդերձ Պապիկյանն ու Խուրցիձեն շատ արդյունավետ համագործակցեցին գրոհի կառուցման փուլում Արարատը միշտ պայքարում է մինչև վերջ ու որպես կանոն հասնում ցանկալի արդյունքի։ Այս մրցաշրջանում խփած 22 գոլերից 9-ը գրանցվել են հանդիպումների վերջին 15 րոպեներին, սակայն կա դրա նաև հակառակ կողմը։ Արարատը ընդհանուր բաց է թողել 8 գոլ, որից 7-ը երկրորդ խաղակեսերում։ Երբ Արարատը առաջինն է հասնում հաջողության, ապա գործնականում կարողանում է պահպանել հաղթանակը։ 13 խաղից 10-ում ինքն է բացել հաշիվը եւ այդ հանդիպումներում ի վերջո 8 անգամ հաղթանակ ձևակերպել, գրանցել մեկական ոչ ոքի եւ պարտություն, բայց 2 անգամ առաջինը բաց թողնելով չի կարողացել կամային հաղթանակի հասնել։ Լորիին պարտվել է 0-1 հաշվով, իսկ Նոայի դեմ մրցավեճում վերջնամասում խուսափել պարտությունից 1-1։ Արարատը առաջատար է միջինը 1 խաղում ստեղծած գոլային պահերի քանակով 5.1։ Այս ցուցանիշով լավագույն եռյակում են նաև Ալաշկերտն ու առաջնությունը լքած Գանձասար-Կապանը։ Պահերի իրացումն էլ լավ մակարդակի վրա է, բայց թիմին հաճախ պակասում է վերջին որակյալ փոխանցումը։ Արարատը եզրային փոխանցումների ճշգրտությամբ առաջնությունում 7-ից 8-րդ տեղերն է կիսում Արարատ Արմենիայի հետ 23%։ Այս հարցում թիմին շատ է օգնում Արտակ Եդիգարյանի ներկայությունը խաղադաշտում։ Նա ըստ անհրաժեշտության կարողանում է խաղալ թե պաշտպանության, թե կիսապաշտպանության տարբեր դիրքերում։ Եդիգարյանը Ալաշկերտից Դավիթ Դավիդյանի հետ 5-ից 6-րդ տեղերն է կիսում եզրերից ամենաշատ փոխանցումների կատարման ցուցանիշով 26-ական փոխանցում, իսկ լավագույն տասնյակում հայտնվածների մեջ երկրորդն է փոխանցումների ճշգրտությամբ 38%, իսկ Ալաշկերտի մեկ այլ խաղացողի Տիագո Գալվաուի հետ 4-ից 5-րդ տեղերն է կիսում առաջնությունում ընդհանուր ամենից շատ առանցքային փոխանցումներ կատարածների շարքում 12-ական փոխանցում։ Ֆուտբոլը թիմային խաղ է եւ այստեղ միայն կոլեկտիվ լավ գործողություններն են արդյունքի բերում, բայց ցանկացած թիմ էլ ունի որոշակիորեն առանձնացող անհատներ։ Հիմա խոսենք Արարատի այդ խաղացողների մասին։ Դավիթ Խուրցիձեն, որը թիմում է դեռ նախորդ մրցաշրջանից, կարևոր ուղղակ է բոլոր առումներով, գործում է ենթահարձակվողի դիրքում, նա թիմին հավասարաչափ օգուտ է տալիս թե պաշտպանվելիս, թե հարձակվելիս։ Այս մրցաշրջանում խփել է 3 գոլ, կատարել 2 արդյունավետ փոխանցում։ Խաղադաշտում նրա խելացի տեղաշարժը շատ բան է տալիս Արարատին։ Երբ Խուրցիձեն խաղադաշտում չէ, միշտ էլ ստեղծարար եւ ոչ ստանդարտ գործողությունների պակաս է նկատվում։ Նա առաջնությունում ամենից շատ առանց փոխանցում կատարած ֆուտբոլիստների լավագույն եռյակում է 13, զիջում է միայն Վանից Էդգար Մովսեսյանին։ Ամենաշատ մենապայքարների մասնակցած 10 ֆուտբոլիստներից մեկն է ու նրանց շարքում 6-րդ տեղն է զբաղեցնում հաղթած մենապայքարների ցուցանիշով 40%։ Խուրցիձեն նաև թիմակիցների համար ամենաշատ գոլային պահեր ստեղծած 3 ֆուտբոլիստներից մեկն է Ալաշկերտից Տիագո Գալվաուի եւ Վանից Ուիլֆրիդ Էզայի հետ միասին 11-ական պահ։ Արդեն անդրադարձանք մի քանի դրվագների, որոնցում Խուրցիձեն դրականորեն է ազդում իր թիմի խաղի վրա, նույնիսկ առանց գնդակին դիպչելու։ Ահա այդպիսի եւս մեկ օրինակ՝ դրվագ Սևանի դեմ գավաթային հանդիպումից։ Արարատը դիրքային գրոհ է ձեռնարկում, գնդակով Ստանոևիչն է։ Գրոհը շարունակելու ակնհայտ տարբերակ կարծես չկա, բայց ուշադրություն դարձրեք Խուրցիձեի գործողություններին։ Նա միտումնավոր շարժվում է եզր, իր հետևից տանելով Կլոնիունասին, իսկ տանում է, որովհետև դեպի Կոնեն փոխանցում կատարելու ճանապարհ է բացում Ստանոևիչի համար։ Վերջինս նկատեց այդ տարածությունը եւ փոխանցեց Կոնեին, ինչից հետո գրոհը շարունակություն ստացավ։
Նա նաև միշտ պատրաստ է տեղաշարժվել եզրեր ու այնտեղ անհրաժեշտ պահին քանակական առավելություն ապահովել իր թիմի համար, ինչը շատ կարևոր է դիրքային գրոհների ժամանակ։ Դրվագ Շիրակի դեմ մրցավեճից Արարատը եզրային նետում կատարեց։ Խուրցիձեն տվյալ պահին տեղակայվել է կիսաեզրում, մրցակցի կենտրոնական ու եզրային պաշտպանների մեջտեղում, բայց հենց թիմակից Մուրադյանը ստացավ գնդակը, արագորեն բացեց այդ հատվածը, պատ խաղարկեց նրա հետ ու վերջինիս հնարավորություն տվեց դուրս գալու գերազանց դիրք, ինչից հետո Մուրադյանը քիչ էր մնում դառնար գոլային փոխանցման հեղինակ։ Շատ բան է որոշում նաև Մորի Կոնեի ու Ուրոշ Նենադովիչի արդյունավետությունը։ Չնայած Կոնեն մրցաշրջանի ընթացքում ունեցավ որոշակի խաղային անկում, ինչը գուցե բնական էր, նախորդ տպավորիչ մրցաշրջանից հետո վիճակագրությունը դրանից չտուժեց։ Ընդհանուր 7 գոլ, 3 գոլային փոխանցում, 2 ցուցանիշով է լավագույնն է թիմում։ Նենադովիչը 5 գոլ է խփել, նրա գոլերը միակն ու հաղթականն են եղել Փյունիկի և Վանի դեմ խաղերում, փրկել պարտությունից Նոայի դեմ մրցավեճում։ Հենակետային գոտում համարյա անփոխարինելի է Կարեն Մուրադյանը, որը վերջերս սկսեց կրկին հրավեր ստանալ ազգային հավաքականից։ Նա խաղերի ընթացքում հաճախ սկսում է հարձակմանն ավելի մոտ գործել։ Մուրադյանի հարվածները առայժմ արդյունավետ չեն ստացվում, բայց նա, ինչպես քիչ առաջ նշված վիճակագրությունը ցույց տվեց, շատ է օգնում թիմին առանց գնդակի գործողությունների ժամանակ։ Դրվագ Գանձասար Կապանի դեմ հանդիպումից Պրլևիչը գնդակով շարժվում է առաջ, Մուրադյանը արագորեն ընթանում է դեպի աջ կիսաեզր, բայց իրականում ոչ թե գնդակ ստանալու, այլ մրցակցի ֆուտբոլիստ Նիկի Էմային իր հետևից տանելու նպատակով։ Դրա շնորհիվ Կոնեին փոխանցում հասցեագրելու ճանապարհ բացվեց, նա ի վերջո ստացավ գնդակը։ Բայց նույնը Մուրադյանի համար անում են նաև թիմակիցները, տվյալ դեպքում Մանոյանը։ Դրվագ Վանի դեմ խաղից Մուրադյանը կենտրոնում ազատ է մնացել, Մանոյանը շարժվելով աջ իր հետևից տանում է Էսիենին, բայց Պրլևիչը որոշեց փոխանցել աջ եզր։ Մանոյանը կանգ չառավ, այս դեպքում էլ առաջ բացվեց, իսկ Մուրադյանը շարունակելով մնալ լիովին ազատ մոտեցավ այդ հատվածին։ Տարօրինակ է, բայց բրավոն նույնպես չնկատեց Մուրադյանին, ինչից հետո թիմը կորցրեց գնդակը։ Մրցակցի պաշտպանությունը ճեղքելուն օգնում է նաև Աղվան Պապիկյանի անհատական խաղը։ Նա առաջնությունում ամենից շատ դրիբլինգի դիմաց 5-րդ ֆուտբոլիստն է, նաև կատարել է 2 գոլային փոխանցում։ Կա վիճակագրություն, որը հաշվարկում է այն, թե կոնկրետ ֆուտբոլիստը քանի գոլային փոխանցում կատարած կլիներ, եթե թիմակիցները եզրափակեին նրա ստեղծած բոլոր պահերը։ Սա շատ համոզիչ վիճակագրություն է, որովհետև մատուցում է կոնկրետ ֆուտբոլիստի ստեղծած պահերի իրական սրությունը, եւ ամեն գոլային փոխանցում չէ, որ հաշվարկվում է այս ցուցանիշով։ Ահա եւ ամբողջ առաջնությունում ամենաբարձր ցուցանիշն ունի հարձակողական ոճի կիսապաշտպան Էդգար Մալաքյանը, որը 3.3 ակնկալվող ասիստի հեղինակ է, իրականում կատարել է 2 գոլային փոխանցում։ Մալաքյանից հետ է մնում Նոայից Արտյոմ Սիմոնյանը։ Ուշագրավ է, որ ակնկալվող գոլային փոխանցումների ցուցանիշով առաջնության 11 լավագույնների ցանկում Մալաքյանից զատ կան Արարատի ևս 4 ֆուտբոլիստներ՝ Խուրցիձե 3.1, Կոնե 2.2, Պապիկյան ու Մարգարյան 2.1-ական։ Դարպասապահ Վսևոլոդ Երմակովը առաջնության առաջատարն է, դարպասն անառիկ պահած խաղերի քանակով 5 հանդիպում։ Կենտրոնական պաշտպան Մարկո Պրլևիչի առաջին փոխանցումը թեև այդքան էլ որակյալ չէ, ու սերբ պաշտպանը նաև արագ չէ, նա անգերազանցելի է օդային մենապայքարների ժամանակ, մասնակցել է 84 նմանատիպ մենապայքարների, 4-րդն է այդ ցուցանիշով, իսկ լավագույն տասնյակում հայտնվածների շրջանում երկրորդն է հաղթած մենապայքարների ցուցանիշով 77%, զիջում է միայն Փյունիկից Ալեքսանդր Եուլեին։ Հուսանք, որ առաջնության երկրորդ հատվածը կանցնի առանց դադարների ու շատ ավելի թեժ պայքարում։ Ընթանում է բավականին հավասար առաջնություն եւ այս պահին 9 թիմից միանգամից 6-ը չեմպիոնական հավակնություններ ունեն։ Մեզ սպասվում է ուշագրավ երկրորդ հատված։ Ձեզ հորդորում ենք հետևել Vipet Premier League-ին, ինչպես նաեւ բաժանորդագրվել մեր ալիքին հետագա տեսանյութերը բաց չթողնելու համար։ Մինչ նոր հանդիպում։